Շարունակվում է առավոտ լուսոն սիրելի հեռուստադիտողներ, մի շատ կարևոր թեմայի մասին ենք ուզում խոսել ու հյուրեր ունենք տաղավարում։ Պացիենտների անվտանգությունը ճանաչելով որպես համաշխարհային առողջապահական գերակայություն, առողջապահության համաշխարհային կազմակերպության բոլոր 194 անդամ պետությունները 2019 թվականի մայիսին, ինչու եմ շեշտում, հիմա կբացատրեմ, համաշխարհային առողջապահական վեհաժողովի 72-րդ նստաշրջանում հավանություն են տվել պացիենտների անվտանգության համաշխարհային օր սահմանելու Այսինքն մինչև COVID-19-ի մուտք գործելը մեր կյանք, փաստորեն պետք է եղել կարևորել այս օրը եւ նշել ու տաղավարում Հայաստանում առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչ Եգոր Զայցևն է, բարի լույս, доброе утро։ Եվ մարդ ով կօգնի ու արդեն օգնում է թարգմանել զրույցը Վլադիմիր Տեր-Ղազարյանն է, բարի լույս։ Բարի լույս։ Очень приятно вас у нас в студии видеть, и у միանգամից ես հայերեն հարցը սղեմ Վլադիմիրը կօգնի, ինչ է պացիենտների համաշխարհային օրը առհասարակ եւ ինչ է տալու այն մեզ պացիենտներից։ Yes, it's very important day. It was established, as you said, year ago, and it's second year where we mark this day. Շատ կարևոր օր է, իսկապես, իրապես այն որպես այդպեսին որոշվել է այդ օրը սահմանել անցած տարի եւ փաստորեն երկրորդ տարին է արդեն որ մենք տոնում ենք կամ նշում ենք այդ։ Նախորդ տարի արդեն հասցրել ենք։ So you have done that last year already. Yes, it was last year, but this year we focus, despite that it's patients' day safety, we are focusing on medical personnel safety because it's quite interlinked. Այո, անվանումը որպես այդպեսին հիվանդների կամ պացիենտների անվտանգության օրն է, բայց հաշվի առնելով հանգամանքները, այս տարի մենք դրան ավելացրել ենք նաև բուժ անձնակազմի անվտանգությունը, որտեղ գիտեք, որ հենց կարգախոսն է այդպեսին, ապահով բուժաշխատող, ապահով պացիենտներ։ Yes, it's motto of this day, and it's important to understand that during this COVID-19 pandemics, medical personnel, including doctors, nurses, and all who are in health system, in hospitals, in primary health care, they are quite vulnerable and they at risk. And we need to understand that they could be infected, that they under huge pressure, mental pressure, so they can also could make mistakes, and they have to be protected because for them they are at front line of epidemics and they have to be protected. Այո, իսկապես կարգախոսը դա է, անվտանգ հիվանդներ կամ պացիենտներ եւ անվտանգ բուժանձնակազմ, որովհետեւ բուժանձնակազմի մասին մտածում ենք, նրանք իրապես ռիսկի տակ են, այսինքն ամեն օր շփվում են հիվանդների հետ, համապատասխանաբար նաեւ գտնվում են բժիշկները, բուժքույրները, բուժհաստատությունների այլ աշխատակիցները մեծ վտանգի տակ։ Եվ համապատասխանաբար նրանց անհրաժեշտ է պաշտպանել, նրանց մասին պետք է մտածել։ Բայց նաև առաջին հերթին նպատակներից մեկն էլ ու կարևոր նպատակ է կարծում եմ բարձրացնել իրազեկվածությունը պացիենտների, այսինքն նաև հաղորդակցությունն է կարևորում, որպեսզի պացիենտը ճիշտ ժամանակին պատմի իր առողջության պատմության մասին, ներկայացնի բժշկին ստույգ տեղեկատվություն, որ բժիշկն էլ թույլ չտա սխալներ հետագայում։ Yes, absolutely. It's important. Information is extremely important for patient safety. Այո, կարևոր է։ Տեղեկատվությունն ընդհանրապես շատ կարևոր է հիվանդների եւ բոլորի անվտանգության տեսանկյունից։ And this movement in both directions. It's important for, say, doctor or nurse to inform patient about all risks, and vice versa. It's important for patients to inform doctors, to communicate with doctors. Otherwise, it will be difficult to protect safety of both sides. Շատ կարևոր է որ տեղեկատվության հոսքը լինի երկկողմանի, այսինքն եւ բժիշկները, բուժքույրները հիվանդներին տեղեկացնեն գոյություն ունեցող ռիսկերի վտանգների վերաբերյալ եւ հիվանդները հակառակ կողմից նաեւ բժիշկներին ու բուժքույրներին կամ բուժանձնակազմին տեղեկացնեն իրենց իրավիճակի մասին, որպեսզի անվտանգությունը հնարավոր լինի պահպանել երկու կողմերին։ Եվ այս ընթացքում ինչ ծրագրեր կամ ինչ աշխատանքներ են կատարվել that have been done through this period of time, works that have been carried out. Yes, and if you look at WHO projects, one of the substantial project, it's a combined project with European Union. ԱՀԿ ծրագրերից մեկը, մի քանիսն են ծրագրերը, դրանցից մեկը համատեղ է իրականացվում Հայաստանում Եվրամիության պատվիրակության հետ։ It's funded by European Union, but also they have different sort of in-kind help in this project.
Իհարկե ֆինանսավորվում է Եվրամիության կողմից, բայց այստեղ նաև կան մի շարք այլ հնարավորություններ ծրագրի իրականացման համար։ Իսկ պարտադիր չի, որ միայն ֆինանսավորում լինի, կարող են նաև նպաստել աշխատանքով օրինակ, կամ բարեգործությամբ, կամ նվիրատվություններով, ինչպես կամավոր, maybe volunteers. It's not about volunteers, but mostly it's, I would say, two chunks of work. One is about procurement, about protective equipment, about different sort of equipment. Ավելի շատ խոսքը ոչ թե կամավորների մասին է, այլ պարզապես աշխատանքը բաժանված է երկու հատվածների։ Մեկ հատվածը աշխատանքի վերաբերում է պաշտպանիչ միջոցներին, խոսքը այն միջոցների մասին է, որ անձնական պաշտպանիչ պարագաների մասին է խոսքը։ And another chunk is, as we call it, technical support to work with healthcare providers about different aspects of the safety, trainings, etc. So basically it's to make medical personnel to be more equipped. Եվ մյուսը խորհրդատվական աջակցությունն է, այսինքն բժիշկներին, բուժանձնակազմին, միջազգային մասնագետների կողմից տրամադրվում է խորհրդատվություն այն մասին, թե ինչպես կարելի է աշխատանքը ավելի արդյունավետորեն իրականացնել։ Շատ լավ, իսկ կոնկրետ այսօր հատուկ միջոցառումներ լինելու են ու ինչպես է կանցկացնելու, հատկապես ԱՀԿ ներկայացուցիչից պետք է իմանալ ինչպես են նրանք անցկացնում առհասարակ պանդեմիայի ընթացքում միջոցառումները։ Կրկին հեռավար։ Check that with the representative of the WHO. Yes, we are working mostly with government, with Ministry of Health, and we are in implementation of several actually issues, several projects, not only about COVID, but also say non-communicable diseases. Իհարկե մենք համագործակցում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության, այսինքն առողջապահության նախարարության հետ։ Եվ մեր ծրագրերը մի քանիսն են եւ միայն կորոնավիրուսին չեն վերաբերում, կան ծրագրեր, որոնք որ ոչ վարակիչ հիվանդությունների մասով են նաեւ։ Like tobacco control, we are also working in area of infectious diseases like HIV, tuberculosis, antimicrobial resistance. Ոչ վարակիչ ասելով օրինակ ծխախոտի դեմ պայքարն է, բայց իհարկե նաև վարակիչ հիվանդությունների տիրույթում աշխատանք իրականացվում է միավի, տուբերկուլյոզի, այլ հիվանդությունների։ And also health system strengthening, because it's important to look at health system from its functioning. So we're just talking about human resources for health, but it's also important financing, it's important service delivery. Աշխատանքը իրականացվում է նաև առողջապահական համակարգում ծառայությունների որակի բարելավման ուղղությամբ եւ այդ նպատակով տրամադրվում է ոչ միայն ֆինանսական աջակցություն, այլև հմտություններ, այսինքն վերապատրաստում, կրթություն, մասնագիտական գիտելիքի փոխանցում մասնագետներին։ So our role, WHO role, it's mostly technical support of the country in different areas. Այսինքն խորհրդատվական աջակցություն Հայաստանի Հանրապետությանը աշխատանքի տարբեր ոլորտներում կամ առողջապահության ոլորտի տարբեր ենթաոլորտներում։ Իսկ ոնց կարելի է այդ ամեն ինչը հետևել կամ այսօր եթե ինչ-որ միջոցառում է սպասվում, ոնց կարելի է իմանալ տեղեկություն։ Or how can we no, I'm sorry, not overseeing specifically. How can we follow the events that take place? That's the question. I didn't understand. How can we follow the events? Where can we see the general information about how these projects and when these projects are implemented? Okay. So we show our events through our social media, Facebook pages, through our sites. Հիմնականում սոցիալական ցանցերում, Facebook-յան էջ, կայք կա, ԱԱԿ-ի։ Շատ լավ, քանի որ ԱՀԿ ներկայացուցիչ ամեն օր չէ մեր տաղավարում, իսկ 2020-ն արտասովոր տարի էր հատկապես COVID-ի մարտահրավերներով, ռիսկերով, բնականաբար մեզ հետաքրքիր է նաև իմանալ Եգոր ձեր կարծիքը, ձեր գնահատականը Հայաստանում տիրող իրավիճակին եւ քանի որ մենք այսպես հետեւում ենք ու հասկանում, որ երկրորդ ալիք է կարծես բարձրացել արդեն Եվրոպայում, արդյոք մեզ սպառնում է դա թե ոչ։ Are we under the threat of it here in Armenia? Yes. This year is very special, I would say, and Տարին շատ յուրահատուկ է, շատ ճիշտ ասացիք։ yes, and Special շատ գեղեցիկ բառեր են դրված այս իրավիճակի համար։ Beautiful word for this situation. yeah. Terrible year. Terrible or Սարսափելի specific. տարի։ Yes. I just wanted to make it more diplomatic, but anyhow, yes.
Armenia, as many countries in European region of WHO, faced this terrible year. Այո, փորձեցի մի քիչ ավելի դիվանագիտորեն ձևակերպել կոնկրետ որակել այս իրավիճակը, բայց այո, Հայաստանը եվրոպական տարածաշրջանի մի շարք երկրների հետ միասին բավականին սարսափելի վիճակում է հայտնվել այս տարվա ընթացքում. And I would like to say that actually here in Armenia interventions that were just in place started from the beginning were quite effective. Նշեմ, որ մի շարք միջամտություններ Հայաստանում իրականացվել են եւ սկսվել են այդ միջամտությունները հենց համավարակի սկզբից եւ դրանք բավականին արդյունավետ են եղել. And say lockdown was very good actually effect as we saw in terms of control of pandemics. Այսպես կոչված lockdown-ը կամ մեկուսացումը որպես այդպեսին բավականին արդյունավետորեն իրականացվել եւ ազդեցություն է ունեցել. But we understand reasons that Armenian government couldn't implement it for a long time. Իհարկե, մեզ համար նաեւ հասկանալի է, թե ինչու Հայաստանի կառավարությունը չերկարացրեց այդ մեկուսացման սկզբնական ժամանակաշրջանը, պատճառները բարձր են. And we observed this dramatic increase actually. Այն պահից, երբ որ այդ մեկուսացումը դադարեցվեց, այսպես ասած, անմիջապես դեպքերի քանակը ավելացավ եւ դուք հիշում եք. Of infected people, and as you know, it was very dramatic this time, and we invited EMTs, emergency medical teams here in Armenia that were qualified by WHO. Եթե հիշում եք այդ օրերին, երբ թվերը բավականին զգալիորեն բարձրանում էին, մենք հրավիրեցինք միջազգային բուժ մասնագետների թիմեր ԱՀԿ-ի կողմից, նրանք ժամանեցին Հայաստան. And it was important that after lockdown measures, as we called non-pharmaceutical measures, like masks, like hand hygiene, like physical distancing, they were implemented, and it was good effect in terms of development of pandemics. Անհաշտ է նշել նաև, որ բարեբախտաբար մեկուսացումի ավարտից հետո իհարկե դեպքերի քանակը ավելացավ, բայց բարեբախտաբար ոչ դեղագործական, ոչ ֆարմացևտիկ, ինչպես մենք դրանք անվանում ենք, միջոցները կիրառվեցին հավուր պատշաճ, այսինքն մարտիկ դիմակներ կրեցին, ձեռնոցներ հական, ալկոգել օգտագործեցին, եւ դա նպաստեց դեպքերի քանակի նվազեցմանը. But we have to understand that autumn it will be a little bit different story. So բայց չմոռանանք, որ աշուն է գալիս եւ աշնանը իրավիճակը կարող է փոխվել. We expect a second wave, and this second wave could be in Armenia, say in October, middle of October, maybe end of October. ԱՀԿ-ն ակնկալում է երկրորդ ալիքի բարձրացում եւ այդ երկրորդ ալիքը ենթադրաբար կլինի, բայց կարող է եւ նաեւ չլինել, բայց ենթադրաբար կլինի հոկտեմբերի կեսերից. Ենթադրաբար. But we have to understand that, and we have to make sure that we will make as much as possible to prevent, to make this flatter, and I think it's in our hands, in hands of Armenians, government of Armenia. Պատկերացնում ենք մեր արարքները, այն ինչ որ պետք է մեր անելիքները եւ իհարկե ամեն ինչ Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ նաեւ կառավարության ձեռքերում է եւ փորձենք անել ամեն ինչ, որպեսզի եթե հանկարծ ինչ-որ պիկեր ձևավորվեն, այդ պիկերը հարթեցնենք։ Իհարկե, ամեն բան մեր ձեռքում է, ելի հեռուստադիտողներ, չենք մոռանում անհատական պատասխանատվության մասին, չենք մոռանում պահպանել սոցիալական կամ ֆիզիկական, ինչպես մեր հյուրը նշեց, հեռավորությունը, կրել դիմակներ եւ ախտահանել ձեռքերը։ Դե ինչ շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ օրը սկսեցիք մեզ մոտ։ Իհարկե վերջում ցանկալի կլիներ լսել, որ Հայաստանը կկարողանա խուսափել երկրորդ ալիքից, բայց այնուամենայնիվ պետք է։ Բայց մեզ ասես, որ ենթադրաբար, այսինքն մենք ենթադրում ենք, որ գուցե այդպես հոկտեմբերին, այլ ոչ թե ենթադրաբար կլինի թե չէ։ Ահա։ Ենթադրաբար հոկտեմբերի, եթե հոկտեմբերի կարողանանք բայց շատ լավ։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, առողջ եղեք նաև դուք ելի հեռուստադիտողներ, լսենք երաժշտություն ու արդեն մոտենանք ավարտին։